Անխելք մարդը ժամանակով մի աղքատ մարդ կար։ Որքան աշխատում էր, որքան չարչարվում էր, դարձյալ միևնույն աղքատներ մնում։ Հուսահատված մի օր նա վեր կացավ թե պետք է գնամ գտնեմ Աստցուն։ Տեսնեմ ես երբ պետք է բրցնեմ այս աղքատությունից։ Ու ինձ համար մի բախնի։ Ջանապարին մի գալ պատահեց։ Արաջը բարի մարտ ախպեր Որո՞ն էս գնում Հարցրեց գայլը Գնում եմ աստմոտ Ոտես խանեցախքատը Դարդուն եմ ասելու Ինտե որը գնաս աստմոտ Ասա մի սոված գայլքա Գիշեր ցերեկ ման ե գալիս սարուձոր Ուտի նոման չգտնում Ասա ինչև երբ պետք է սոված մնա Որ ստեղծել ես Ինչու ես քերակուր հասցնում։ Լավ։ Ասաց մարդ նոշարոնակեց ճանապարը։ Շատ գնաց թե քիչ, պատահեց մի սիրուն աղջիկա։ Որ ես գնում ախպեշ։ Հարցրեց աղջիկը։ Գնում եմ աստմոտ։ Երբ որ աստմում տեսնես, ասա այսպես՝ մի աղջիկ կա, ջահել, արողջ, հարուստ։ Բայց չի կարողանում ուրախանալ բախտա որ զգալ իրան Ինչ պիտի լինի նրա ճարը Գասեն խոստացավ ճամփորդն ու գնաց Պատահեց մի ցարի որ թեև ջրափին էր կանգնած բայց ճոր էր Որ ես գնում այ ճամփորդ Հարցրեց ճոր ցարը Գնում եմ աստու մոտ դե կանգնես Մի երկու խոսքեր ես ապսբրեմ ասսն կասես այս ինչ բան է բուսելեմ այս բարձ ջրիապին բայց ամարծը մեր չորեմ մնում երբ պետք է ես էլ կանաչեմ այս էլ լսեց ախկատը ուշարունակեց ճանապարը այնքան գնաց ինչեվ գտավ աստծուն մի բարձր ջայրի տակ մեջքը շայրին դեմ տված, ալևոր մի մարդու կերparankով նստած էր աստվածը։ Բարի օր։ Ասաց ախկատն ու կանգնեց աստծու առաջին։ Բարով եկար։ Պատասխանեց աստված։ Ինչ ես ուզում։ Էն եմ ուզում, որ ամեն մարդը հավասար աճկով մտի կանես, մեկին ավարչանես։ Մյուսին խավար ես Einkandungwum աշխատում եմ էլ չեմ կարողանում կուշտ փորով հաց գտնել իսկ շատերը որ իմ քեսի չափել են աշխատում հարուստ ու հագիստ ապրում են դեկան իմի ղարստանաս ո բախտ ու տվեցի գնա վայել ասացած ծված Իղ բան ունեմ ասելու Տեր։ Ասած ախկատն ու պատմեց՝ սոված գայլի սիրուն ախչիկա ու 4 цаրի ապսպրանքը։ Աստված բոլորի պատասխանը տվեց եւ ախկատը շնորհակալություն արավ ու հerrացավ։ Վերադարձին պատահեց 4 цаրին։ Ինձ համար ի՞նչ ասաց Աստված։ Հարցրեց 4 цаռը։ Ասաց՝ «Քո տակին ոսկի կա։ Մինչեվ այդ ոսկին չանեն» որ արմատները թողին հասնի դու քեզ կանաչիլ պատմեց մարթը ելուրես գնում արի ոսկին հանիր էլի համ քես օխուտ կլինի համից դու կհարաստանաս ես էլ կկանաչեմ չէ իշ ժամանակ ճունեմ շտապում եմ պատասխանեց ախկաթա աստված ինձ բախտ տվի ես շուտով պետք է գնամ ինձ բախտը գտնեմ վայելեմ ասաց ու գնաց Հետո սիրուն աղջիկը պատահեց ու ջամփորթի առաչը կտրեց։ Ինչ լուր բերիր ինձ համար։ Աստված ասաց՝ դու պիտի քեզ համար մի մտերիմ կյանքի ինքեր գտնես։ Այն ժամանակ էլ տխուր չես լինիլ, ուրախ ու երջանիկ կլինես։ Դե որ այդպես է, արի դու ինձ երիտիմ կյանքի մտերիմ ընկերը։ Թախանձեց աղջիկը ջամփորթին։ Չէ։ Ես քեզ ընկերակցելու ժամանակ ճունեմ Աստված ինձ бахթը տเวล, պետք է գնամ ի մբախթը գտնեմ, վայելեմ։ Ասած ախկատն ու հեռացավ։ Ճանապարհին սպասում էր սոված գայլը։ Հերվից հենց որ տեսավ ճամփորդին, վազեց առաջ ու գտրեց։ Հը, Աստված ի՞նչ ածած։ Աղբեր։ Աստմոտ գնալիս քեզանից հետո մի սիրուն աղջիկ ու մի ճոր ցար էր պատահեցին։ Աղջիկն ապսպրեց թե ինչու ինքը չի կարողանում ուրախանալ ցարն է թե ինչու է գարուն ամար 4 աստծն պատմեցի ասաց աղջկանն ասա իրան համար մի կյանքի ընկեր գտնի կբախտավորվի ցարին էլ ասա քո տակին ոսկի կա պետք է այդ ոսկին հանեն արմատները թողին հասնեն որ կանաչես Եկա իրանց պատմեցի Աստծո խոսքերը։ Ծառնասած՝ «Դե արի, հանիր ոսկին տաշ, իսկ աղջիկներ թե ես հենց քեզ եմ ընտրում ինձ ընկեր»։ Ասացի՝ «Չէ, ախպեր, չեմ կարող։ Աստված ինձ բախտ է տվել, պետք է գնամ իմ բախտը գտնեմ վայելեմ»։ Իսկ ինչ ոมารին ճասած Աստված։ Հարցրեց Սոված գայլը։ Քեսը մարել ասաց՝ «Սոված ման գգաս, ոչ մի անխերք մարդ գտնես»։ Ուտես, կա՞ քեզ տանաս։ Էլ քեզ անիծ անխելք մարդ, որտեղից գտնեմ, որ, որ ուտեմ։ Ասաց գայնու, կերավ անխելք ախկատին։